Շնորհակալություն։ Ես հուսով եմ մյուս անգամ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ավելի բարձր կգնահատվի, քան որևէ միջազգային կառույցում մասնակցություն եւ առավելևս Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ նմանատիպ անհարգալից վերաբերմունք չենք ունենա այլևս ազգային ժողովի նկատմամբ։ Հարցս վերաբերվում է Նայիրիտի խնդրին իրականում։ Նախորդ հարցու պատասխանի ժամանակ գործընկերս այս հարցին անդրադարձավ եւ կառավարությունը կոչ արեց գրավոր դիմումով հարցեր ներկայացնել։ Իրականում ես դրանից մի քանի շաբաթ առաջ արդեն նայրիցիների հետ հանդիպման արդյունքում գրավոր ներկայացրել էի սեպտեմբերի 20-ին դեռևս։ Հնչեց ուղարկել եմ 4 հարց շատ հստակ եւ ստացել եմ շատ անորոշ, ոչինչ չասող պատասխաններ։ Հարցերը թվարկեմ, հուսով եմ գոնե որևէ մեկը հոդաբաշխ պատասխան կկարողանա տալ այս հարցերին։ Որքան է գործարանի պարտքը այժմ եւ ինչ կառուցվածք ունի այն։ Պարտատերերին կատարվող վճարումներն ապահովելու համար սնանկության կառավարիչը պարբերաբար անցկացնում է աճուրդներ։ Քանի աճուրդ է անցկացվել մինչ օրս։ Ինչ գույք է վճարվել, ինչ գնով, ում են վճարվել պարտքից ստացված գումարները, երբ եւ ինչ գնով է ժամանակին Նայիրիտը գնել այդ գույքը։ Խնդրում եմ տրամադրել ամբողջ անվանացանկը գներով։ Ինչ բանակցություններ են ընթացել եւ ինչ համաձայնագրեր, պայմանագրեր կամ այլ փաստաթղթեր են ստորագրվել ԵՄ Ասիա ֆինանսական բիզնես կորպորացիայի հետ։ 2009 թվականին քրեական գործ է հարուցվել Նայիրիտում չարաշահումների հետ կապված։ Որևէ ինֆորմացիա այս գործի հետ կապված կրկին ինչ չի տրամադրվել։ Հարցերի տրամաբանությունը հա ուղակի հասկանակ, չարաշահումները ուզում եմ հասկանալ, կա թե չկա, որովհետև մարդիկ բողոքում են, որ կա։ Դուք կառավարությունը հակառակ կողմն է, որ պիտի ասի կա կամ չկա։ Հիմա պարզագույն սխեմա բացահայտելու համար չարաշահումներ կան թե չկան, ինչ գնով է գնվել, ինչ գնով է վաճառվել եւ ում։ Տարական հարցերի պատասխաններ ուղակի չկան։ Գրած էր ազդարարում հայտարարված է, թե երբ է աճուրդներ եղել։ Կներեք, պարոնայք, այսպես չեն անում։ Խնդրեմ, որևէ մեկը կարող է որևէ Արցին կպասխանի Հայաստան Հանրապետության փոխ վարչապետ Վաչե Գաբրելյանը։ Արգելի պարոն Գորգիսյան, տեղեկատվությունը, որ դուք ուզում եք, չափազանց մեծացավալ է եւ հայ համաչելի հանրությանը ազդարարում եղած տվյալների միջոցով։ Դրանք ամբողջովին հասանելի պարագայում եւս մեկ անգամ տրամադրելը ենթադրում է ուղղակի այդ աշխատանքների կրկնակի կատարում եւ հուսով եմ, որ դուք ժամանակ կգտնեք ծանոթանալու այդ տվյալների հետ։ Ընտրեմ արձագանքելու համար երրորդ խոսափող։ Ինչ գնով են ժամանակին ձեռք բերվել Նայիրիտ գործարանի կողմից այդ ապրանքները, դա տեղադրված չէ ազդարար կայքում։ Ում են վաճառքից գոյացված գումարները եւ ինչ գնով են վաճառվել այդ գումարները, որտեղ դա շատ կարեւոր է։ Ժամանակին ձեռք է բերվել մի քանի միլիոնով, հիմա որպես ջարդոն վաճառվում է դա։ Հասկանում եք, եւ սա կարեւոր է իմանալ, եւ սա պետք է հանրությանը ասվի։ Եվ հիմա դուք ոչ մի տեղեկություն չեք տալիս հողում անելով ազդարարում նման տեղեկություն չկա։ Ում են կոնկրետ են նաև վճարվել այդ գումարները, որովհետև իմոտ պատասխանը գրված է 13 պարտատեր, 25 պարտատեր, մի գուցե դա սնանկության կառավարիչի հորողպոր տղայի ընկերությունն է, մի հատ հասկանանք այստեղ ինչքանով են կոռուպցիոն ռիսկերը։ Հուսով եմ, որ տրամադրությունը, եթե ձեզ ամբողջովին չի տրամադրվել, կտրամադրվի նախարարության կողմից, բայց կարծում եմ, որ հրապարակային հասանելի տեղեկատվությունը եւս մեկ անգամ տրամադրելու կարիք չկար եւ նախարարությունը ելել է այդ հիմքերից։ Այն տեղեկատվությունը, որը նախարարությունը չի տիրապետում, համապատասխանորեն տրամադրել չի կարող։ Ես եւս մեկ անգամ կդիմեմ էներգետիկայի նախարարին, որպեսզի ձեր դրվածքով այն տեղեկատվությունը, որը արկայի նախարարությունում տրամադրվի ձեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։